Pirlus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Շնորհակալ, պարոն Վարդանյան, հարգելի գործընկերներ, ձեր քննարկման եմ ներկայացնում քաղաքացիական օրենսգրքում դրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը։ Ինչպես պարոն Վարդանյան նշեց, նախագծի հեղինակը ֆորմալ առումով ես եմ, պարոն Վարդանյանն եմ, բայց նախագիծը ըստ էության քննարկվել է շահագրգիռ գրեթե բոլոր մարմինների հետ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ կառավարությունում ստեղծվել էր աշխատանքային խումբ, որը նաև կառավարության մասով ուներ հանձնարարական մշակելու օրենքի նախագիծ և արդարադատության նախարարության հետ, գլխավոր դատախազության հետ համատեղ պետական գույքի կառավարման, կադաստրի կոմիտեի և այլ շահագրգիռ անձանց հետ մշակել ենք օրենքի նախագիծը։ Ես կարճ ներկայացնեմ բովանդակություն, հետո եթե կարիք լինի օրենքի դրույթներով կանցնենք։ Ըստ էության, վերջին շրջանում հատկապես առավել նկատելի են դառնում, երբ մամուլից տեղեկանում ենք, որ այս կամ այն հանրային նշանակություն ունեցող գույքերը, դրանք կլինեն մարզադաշտեր, կլինեն պետական այլ կառույցներ, նախկինում պետական այլ կառույցներ, որոնք անկախացումից հետո, 91 թվականից հետո, այս կամ այն ճանապարներով, որոշ դեպքերում օրենքի բացի, որոշ դեպքերում օրենքի փոփոխությունների արդյունքում, որոշ դեպքերում նաև առերևույթ կոռուպցիոն դեպքերով, այս գույքերը անցել են իրավաբանական անձանց սեփականության տիրույթում և ցավոք սրտի դրանց մեծ մասը կարելի ասել, եթե ոչ 80 և ավել տոկոսը արդեն իսկ օտարված են և այդ շենքշինությունների փոխարեն այս պահին կառուցված են այլ շենքշինություններ, կամ որոշ դեպքերում նաև ուղղակի այդպես ամայացած և թշվառ տեսքում են, բայց ունենք նախնական տեղեկություններ որոշ դեպքերում, որ այս գույքերը նույնպես գնում են մասնավորեցման և օտարման։ Խոսքը գնում է ըստ նախնական հաշվարկների կադաստրի կոմիտեի ստացված տվյալների ավելի քան 27,000 գույքի մասին է խոսքը գնացել, որ 90 թվականից անկախացումից հետո մինչև մեր օրը նմանատիպ ավելի քան 27,000 գույք իրավաբանական կամ հասարակական կազմակերպությունների կողմից մասնավորեցվել են, որոշ դեպքերում ցավոք է հասարակական կազմակերպությունները գործել են ընդամենը թղթի վրա և նրանց թիկունքում կամ իրական շահառումները եղել են բարձրաստիճան պաշտոնյաներ կամ նրանց ընտանիքի անդամներ։ Ամենավառ օրինակները, քանի որ նաև որոշ դեպքերում դատական պրոցեսներ կա, ես կփորձեմ ելույթումս հնարավորինս զուտ իրավիճակի նկարագրություն անեմ, օրինակ բոլորովին վերջերս մենք հետ լրատվականի հավականին, այսպես ասած, լայնածավալ հետաքննության արդյունքում պարզեցինք, որ օրինակ Կրկեսի դիմացի գտնվող Սպարտակ մարզադաշտն է օտարվել, և այս գույքը նույնպես մեր կարծիքով հանդիսանում է Հայաստանի Հանրապետության պետական սեփականություն, քանի որ անկախացումից հետո Հայաստանի Հանրապետության սեփականության մասին օրենքը ընդունվել 91 թվականին, և որտեղ հստակ նշվել է, որ խորհրդային միության ժամանակ գործող բոլոր հասարակական կազմակերպությունների գույքը համարվում է Հայաստանի Հանրապետության սեփականություն։ Հետագայում նմանատիպ կազմակերպությունները կամ նույնությամբ նույն անվանումով կամ որոշակի անվանումով փոփոխություն կատարելով ստեղծել են, գրանցել են Հայաստանի Հանրապետություն նմանատիպ կազմակերպություններ և որոշ դեպքերում իրենց համարելով սովետական միությունում գործող կազմակերպության իրավահաջորդ գույքերը փոխանցվել է իրենց։ Եվ նաև 2003 թվականին հողային օրենսգիրքը ընդունվել, որտեղ որոշ մասնագետների կարծիքով կամ հատուկ կամ այսպես ասած չիմացության արդյունքում մի դրույթ է սահմանվել, որ նշել է, որ այս օրենքի ընդունման պահին են բոլոր գույքերը, որոնք անհատույց կամ օրինակ վարձակալության իրավունքով պատկանել են որևէ եղել են որևէ կազմակերպության տնօրինման ներքո, տիրապետման ներքո, իրանք ավտոմատ համարվել են այդ կազմակերպությունների սեփականությունը։ Մենք կարծում ենք, որ այստեղ կա որոշակի անարդար մոտեցում հասարակության նկատմամբ, որովհետև այդ գույքերը պատկանել են Հայաստանի Հանրապետությանը կամ այլ կերպ ասած Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին, բայց նաև հաշվի առնելով, որ սեփականության իրավունք կա և ամեն դեպքում պետք է հաշվի առնենք այս փաստը, մենք առաջարկում ենք սահմանել քաղաքացիական օրենսգրքում դրացումներ կատարելու միջոցով այս պահի դրությամբ գոնե որոշակի օրեն, չասեմ սահմանափակել, բայց գոնե կանոնակարգել
նմանատիպ գույքերի օտարումը, նախ եւ առաջ հանրությանը հասանելի դարձնելու եղանակով, այսինքն քաղաքացին չպետք է մամուլից տեղեկանա, որ իր բակի մանկապարտեզը, դպրոցը կամ սպորտդպրոցը օտարվում է եւ այդտեղ չգիտեմ կառուցվելու է մեկ այլ քաղաքացու կամ առանձնատուն կամ որևէ բիզնես կենտրոն։ Շատ լավ, որ պարոն Ազարյանն եկավ, այս մասով նաև ինքներ ազգային ժողովում հիշում եմ բարձրաձայնեց հենց նույն այդ մարզադաշտի խնդիրը։ Ասեմ նաև, որ առանձին բոլոր դեպքերով ուսումնասիրություն ենք իրականացնում, մինչև 1947 թվականի փաստաթղթերն ենք մինչև իսկ ուսումնասիրում, և բոլոր այդ դեպքերում, որտեղ մենք կարծում ենք, որ պետության սեփականությունը մեր գնահատմամբ ոչ իրավաչափ եղանակով անցում կատարել իրավաբանական անձանց, գրավոր դիմում են գլխավոր դատախազությանը, և գլխավոր դատախազությունը այս պահին արդեն 2-3 դեպքերով նաև ունի պետական շահերի պաշտպանության մասով հայցեր դատարաններ, այսինքն դատախազությունը ուսումնասիրելով այդ բոլոր մեր նամակընտրանքները ուսումնասիրում է, և բոլոր այն դեպքերը, որ իրենք նույնպես կարծում են, որ կա անհրաժեշտություն և հիմք դիմելու դատարան, դիմում են դատարաններ, որպեսզի այդ գույքը կրկին անցնի Հայաստանի Հանրապետության սեփականության ներքո։ Բայց մինչ այդ, ինչպես ասեցի, քանի որ նաև այդ պրոցեսները բավականին կարող են երկար տևել, մենք հիմա առաջարկում ենք հետևյալը, որ բոլոր այդ անշարժ գույքերը, որոնք պատկանել են Հայաստանի Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության հասարակական կազմակերպություններին, և որի նկատմամբ անկախացումից հետո գրանցվել է Հայաստանի Հանրապետությունում ստեղծված ոչ առևտրային կազմակերպության սեփականության իրավունքը, իրանց գույքերի մասով լինի որոշակի օտարման դեպքում, լինի որոշակի կանոնակարգումներ։ Մասնավորապես, նախ և առաջ մենք կարծում ենք, որ այս առանձին խումբ անշարժ գույքերի օտարման դեպքում պետք է անցկացվեն հասարակական լսումներ, ինչպես օրինակ հա մենք տեսնում ենք, որ տարբեր համայնքներում, հատկապես երբ օրինակ հանքի շահագործման դեպքում կամ որևէ այլ մասշտաբային, այսպես ասած, շինարարություն կամ գործունեություն պետք է ծավալվի, այդտեղ անցկացվում են հանրային լսումներ և հաշվի առնում տվյալ համայնքի կարծիքը։ Այս գույքերի դեպքում նույնպես սեփականատերերը պարտավոր պետք է լինեն իրականացնել հանրային լսումներ և հաշվի առնում տվյալ համայնքի կարծիքը։ Այս գույքերի դեպքում նույնպես սեփականատերերը պարտավոր պետք է լինեն իրականացնել հանրային լսումներ, և նաև սահմանում ենք մեկ այլ առանձնահատկություն, որովհետև ցավոք սրտի շատ դեպքերում այդ նույն մարզադաշտերը, մշակութային օջախները, երբ օտարվում են, այդ միությունների կամ այդ կազմակերպությունների, չեմ ասում նույնիսկ շարքային անդամները, հա նույնիսկ ղեկավար կազմի որոշ անդամներ տեղյակ չեն լինում, որ իրանց գույքը օրինակ տնօրենի կամ գործադիրի ղեկավարի կողմից գնացել է մասնավորեցման, և իրենք էլ ցավոք սրտի մամուլից են շատ դեպքերում տեղեկանում։ Մենք կարծում ենք, որ բոլոր նմանատիպ դեպքերում այս գույքերը, որոնց ցանկը կսահմանի կառավարությունը, ես ինչպես նշեցի, դուք չկայիք, պարոն Նազարյան, ներողություն, կադաստրի կոմիտեից տեղեկանք էինք ուզել այդ գույքերի ցանկը, իրանք 27,000-ից ավելի, այսինքն դրանց մեջ ամեն ինչ գրեթե կար, մանկապարտեզ, դպրոց, թատրոններ, մարզադպրոցներ և այլն։ Ինչպես ասած, ցավոք սրտի դրանց մեծ մասը արդեն իսկ օտարվել են, և այլ շինություններ կան, այլ սեփականատերեր կան, բայց բոլոր են շենք շինությունները, որոնք դեռ պահպանվել են, իրանց օտարման դեպքում օրենքը սահմանում է, նախատեսում ենք, որ ցանկացած եղանակով սեփականատերերի փոփոխության հանգեցնող գործարքը կարող է կնքվել միայն իրավաբանական անձի կառավարման բարձրագույն մարմնի անդամների 2/3 համաձայնության առկայության դեպքում, այսինքն շուրջ 70% և ավել, այսպես ասած, անդամների համաձայնությունն է պետք։ Այստեղ նաև մի առանձնահատկություն էինք սահմանել, բայց մեր կառավարության գործընկերները առաջարկում են այս դրույթը հանել։ Անկեղծ ասած, ես և համահեղինակ պարոն Վարդանյանը դեմ չենք այս մասով, մենք նաև ուզում էինք, որ բոլոր նմանատիպ դեպքերում պետությանը տեղեկացվի և պետությունը ունենա գնելու նախապատվության իրավունք, այսինքն հաշվի առնելով նաև, որ ըստ էության դա պետության գույքն է եղել, հետո ինչպես նշեցի, տարբեր եղանակներով անցում է կատարվել այլ իրավաբանական անձանց, գոնե պետությունը գնման նախապատվության իրավունք ունենար, բայց մենք կառավարության գործընկերներն առաջարկում են այս մասը հանել, որովհետև ամեն դեպքում ցանկացած պարագայում, եթե անհրաժեշտությունը լինի պետության գնման դեպքում, պետությունը այս պահին մեկա ունի իր ձեռքում որոշակի գործիքակազմ, մասնավորապես հանրային գերակշռի ճանաչման դեպքում և
մինչև 20-30% ավել փոխհատուցման դեպքում կարող է գնել լսում։ Մենք կարծում ենք դրված այս 2-3 արդեն իսկ արգավորումները նախ եւ առաջ հանրային լսումները եւ բարձագույն մարմնի անդամների 2/3 համաձայնությունը արդեն իսկ որոշակի, այսպես ասած, կաշկանդող գործիք կարող է լինել որոշ անհատների կողմից, տվյալ կազմակերպության գույքը միանձնյա կամ 1-2 հոգով որոշեն եւ վաճառեն։ Թերևս այսքաններ, կարող եմ նաեւ այնտեղ կա նաեւ գրավադրման առանձնահատկությունները, որովհետեւ շատ դեպքերում այդ գույքը գրավադրվում է բանկերում եւ գիտեք նաեւ որ այդ դեպքում բանկը ունենում է գրավադրման, հա, այսպես առաջնային նախապատվության իրավունք։ Ես գրեթե ամբողջությամբ բովանդակությունը ասացի, չընթերցեցի հոդվածները, բայց հիմնական բովանդակությունը ասացի, պարոն Վարդանյան, այսինքն այս օրենքի հիմնական նպատակը, նորից եմ կրկնում, որպեսզի տարանթերցումներ չլինի, որևէ մեկից որևէ սեփականության իրավունքի խտելու հարց չկա, որևէ մեկը չի պատրաստվում այդ մշակութային կամ մարզական շենքշինությունները պետականացնել եւ հետո վաճառել այլ մասնավոր անձանց, ավելին մենք այս ընթացքում ստացել ենք մի շարք կազմակերպություններից գրավոր եւ նաեւ հեռախոսազանգեր, որոնք ողջունել են այս նախագիծը եւ իրենք են կարծում, որ այո, իրենց գործունեությունը միտված պետք է լինի հանրօգուտ գործունեության, եւ մասնավորապես լավ նշեմ, որ նույն նկարիչների միությունը այս նախագիծը դրական է ընդունել եւ իրենք են կարծում, որ այս նկարիչների միության շենքը պետք է ծառայի բացառապես նկարիչների համար եւ որևէ դեպքում չի կարող առանց այս ընդհանցակարգերի օտարվել, այլ չեմ ասում, որ իրենք ընդհանրապես օտարելու ցանկություն չունեն։ Թերևս այսքանը, պարոն Վարդանյան, այդքան հարցեր։